Հայաստանի տարբեր մարզերից տասնյակ ուսանողներ երիտասարդական մայրաքաղաք Գավառում մասնակցում են համաուսանողական կոնֆերանսին։ Քննարկում են մեր երկրում երիտասարդների խնդիրներն ու համայնքներում որոշումների կայացմանը մասնակցելու հնարավորությունները։ Մեզ համար շատ կարևոր է, որ ուսանողները և ընդհանուր առմամբ երիտասարդները ունենան հարթակ իրենց խնդիրները բարձրաձայնելու համար։ Կոնֆերանսը հենց միտված է ուսանողական ժողովրդավարության թեման առաջ տանելու համար։ Մեր հիմնական դիրքորոշումը այն է, որ Հայաստանի բոլոր բուհերում ուսանողները պետք է հնարավորություն ունենան ձևավորելու տարբեր խմբեր և պաշտպանելու ուսանողների իրավունքները։ Ուսանողական ժողովրդավարությունն ամրապնդելու բավարար հիմքեր երիտասարդները տեսնում են։ Դրանցից լրջագույնը երիտասարդական քաղաքականության մասին օրենքի նախագծի մշակումն է։ Երիտասարդների կարծիքներն ու առաջարկությունները լսելու նպատակով օրինագիծն արդեն ներկայացվել է մարզերում։ Ունեցել ենք հայեցակարգեր, ռազմավարություններ, որոնցով կարգավորել ենք ինչ-որ հարցեր երիտասարդության շրջանում, բայց օրենսդրական հիմքեր, օրենսդրական ձևակերպումներ, սահմանումներ, օրենսդրական կարգավորումներ իրավահարաբերությունների չի եղել։ Եվ հիմա մշակվում է այդ ամեն ինչը։ Օրենքի նախագծի մշակման գործընթացում ներգրավված են նաև երիտասարդական աշխատանքային խմբեր, որոնց էլ ֆոկուս խմբային հանդիպումների ընթացքում երիտասարդները կարող են ներկայացնել իրենց դիտարկումները։ Մենք պատկերացրել ենք, որ դա պետք է լինեն երիտասարդական կենտրոններում, սահմանել ենք, որոնք են երիտասարդական կենտրոնները, ուղղակի երիտասարդական կենտրոն, համայնքային երիտասարդական կենտրոններ և երիտասարդական տարածքներ, սա այն միջավայրն է լինելու, որտեղ երիտասարդները ունենալու են հնարավորություն հավաքվելու, իրենց քննարկումները կազմակերպելու։ Ունենք այսպիսի դիրքորոշում, որ Հայաստանում ցանկացած փոփոխություն միայն կարող է տեղի ունենալ ակտիվ երիտասարդների միջոցով, և առաջիկայում էլ երկարաժամկետ հեռանկարներում էլ մենք փորձելու ենք ամեն կերպ խթանել երիտասարդների քաղաքացիական մասնակցությունը։ Համաուսանողական կոնֆերանսին անդրադարձ է եղել նաև ակադեմիական քաղաքահայեցակարգին, ներկայացվել են ուսանողական հաջողված նախաձեռնությունները։ Անահիտ Կարիան, Աշոտ Չատիկյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։